Ես երբ որ սխալների մասին, այսօր կառավարության սխալների մասին մտածում եմ, ես գիտեք հիշում եմ իմ քաղաքական գործունեությունը եւ իմ քաղաքական գործունեության մեջ հիշում եմ դրվագներ, որոնք եղել են եւ գրեթե համատարած գնահատականով դա գնահատվել է որպես սխալ այն ժամանակ 2007 թվականին, 8 թվականին, 9 թվականին, 10 թվականին, 11, 12, բազմաթիվ իմ կողմից արված քայլեր գնահատվել են որպես կատաստրոֆիկ սխալ, բայց պատմությունը ցույց է տվել, որ դրանք եղել են ճիշտ որոշումներ, եւ հետեւաբար սխալը եւ ճիշտը դրանք իրականում շատ հարաբերական է, եւ սխալները, այն սխալները, որոնք կոպիտ ասած մեզ չեն սպանում, մեզ ուժեղացնում են, սխալներ, գիտեք, չեն կարող լինել անսխալական, մենք ամեն օր սխալներ թույլ ենք տալիս, շատ կարևոր է, որ այդ սխալներից մենք կարողանանք սովորել, որովհետև սխալները մեր ամենամեծ ուսուցիչն են, եթե մենք ուզում ենք սովորել, մենք պետք է նաև սխալվելու համարձակություն ունենանք, իհարկե պայմանով, որ այդ սխալները կատաստրոֆիկ աղետալի չեն լինի, իմ գնահատականն այն է, որ մենք աղետալի սխալներ չեն գործել, հույս ունեմ, որովհետև նաև ժամանակը դա պիտի ապացուցի, իսկ բազմաթիվ սխալների մասին, օրինակ տեսեք, ես այս կորոնավիրուսի հետ կապված մեկ-մեկ մտածում եմ, որ մենք սխալ արեցինք, որ Իտալիայի չվերթները ավելի շուտ չփակեցին, բայց հետո ոնց մտածում եմ, այն մարդիկ, որոնք եկել են Հայաստան եւ կորոնավիրուսի ակտիվ տարածման պատճառ են դարձել, Իտալիայից են եկել, հա Իտալիան փակեն, իրանք այսպես թե այնպես պիտի գային Հայաստան, կգնային Վիեննայից, կթռնեին այդ մարդիկ մի քանի կիլոմետր այն կողմը, Աթենքից կթռնեին, եւ ոնց որ անցել են սահմանը, ասենք այդ ինչա բան, ջերմիջոցնող դեղ խմելով անցել են սահմանը, այն ժամանակ էլ կանցնեն, եւ հետեւաբար ես մեկ-մեկ մտածում եմ դա սխալը, հետո հասկանում եմ, որ դա բացարձակապես որևէ ազդեցություն իրավիճակի վրա չէր կարող ունենալ, հետո որ կա գաղափար, ես նայեցի, կարողա ամսի ենթադրենք մարտի 1-ից կամ փետրվարի 20-22-ից բոլոր եկողներին պետքա կարանտինի ենթարկեինք, բայց երբ որ նայում եմ մեկասների թիվը, մենք չենք կարող կռահել, թե հատկապես ով է լինելու վիրուսակիրը, որովհետև 14 օրյա բան կա, ինկուբացիոն շրջան կա, եւ այսօր էլ մեր մեկուսացված անձանց 70%-ի մոտ կամ 60%-ի մոտ չի հաստատվում, եւ հետեւաբար երբ որ մենք այդ մեկուսացման տեղերը զբաղեցնում ենք առողջ մարդկանցով, ենթադրում եմ, ինչ որ մարդիկ, ովքեր վիրուսակիր են, արդեն տեղ չենք ունենում, իրենք արդեն ազատ շրջում են եւ վարակը տարածում են, այնպես որ այո, սխալ միշտ էլ կարելի է սխալներ գտնել, այդպես գնահատել, բայց կոնկրետ դա ժամանակն է երբեմն ցույց տալիս, եւ ժամանակը երբեմն ավելի ճիշտ է ցույց տալիս։